Կոմինգ Expo 2024 նախադեպը ճանաչող ցուցահանդեսն այսօր իր դռներն է բացել Meridian ցուցահանդեսային համալիրում։ Ցուցահանդեսը կազմակերպվում է առաջին անգամ եւ համարվում է Big Project ընկերության կողմից կազմակերպվող Tune Expo անշարժ գույքի եւ կառուցապատման ոլորտի հեղինակավոր ցուցահանդեսի տրամաբանական շարունակությունը եւ լինելու է ամենամյա։ Big Project ընկերության համահիմնադիր Դիանա Հարոյանը ընդգծում է ցուցահանդեսին ներկայացված են 70-ից ավելի ընկերություններ, բոլորը հատուկ առաջարկներով եւ ձեղչերով։ Շատ ուրախ ենք ակտիվության համար բիզնեսների, որովհետեւ առաջին անգամ համար մենք այս հարթակում ներկայացնում ենք 70-ից ավել ընկերություններ շուրջ 15 ու ավել ոլորտներից եւ յուրաքանչյուր ոլորտից ոչ թե մեկ ընկերություն, այլ մի քանի ընկերություն եւ այցելուն ունի հնարավորություն միանգամից մեկ հարթակում, մեկ մուտքով տեսնելու շատ տարբեր ընկերությունների, համեմատելու առաջարկները եւ ամենակարևոր բանը ցուցահանդեսը ունի հստակ ձևաչափ, բոլոր ընկերությունները պետք է ու պարտավորեն ներկայանալ հատուկ առաջարկներով ու զեղչերով, այսինքն այցելուն ոչ միայն խնայում է իր ժամանակը, այլ նաեւ խնայում է կլորի գումար։ Homing Expo 2024-ում իրենց առաջարկներն են ներկայացնում կահավորման, էքստերիեր, ինտերիեր դիզայնի եւ հարակից ոլորտներում գործող ընկերություններ։ Այն հնարավորություն է տալիս այս ոլորտներում հետաքրքրված կամ ոլորտների ծառայությունների կարիքն ունեցող մարդկանց միանգամից մեկ հարթակում հանդիպել առաջատար եւ լավագույն առաջարկները ներկայացնող ընկերություններին։ Մեր ընկերությունը շարունակելով իր առաքելությունը ցուցահանդեսային ոլորտը Հայաստանում նոր մակարդակի անցկացնելու եւ նոր նշաձողեր սահմանելու Homing Expo-ում եւս ունի շատ նորամուծություններ։ Այստեղ դուք կտեսնեք այնպիսի տաղավարներ, որոնք իսկապես շատ երկար աշխատանքի արդյունք են եւ բիզնեսները ուրիշ կերպ են մոտենում ցուցահանդեսներին։ Հոգ տանելով մեր այցելուների մասին, մենք շարունակում ենք ունենալ անվճար փոխադրամիջոցներ Հանրապետության հրապարակից դեպի Meridian ու հակառակ ուղություններով, ինչպես նաեւ տարածքում հասանելի է մանկական անկյուններից սկսած մինչեւ Սննդի ու Սուրճի կետեր, որտիսի բոլոր հարմարություններով այցելուն լինի հագեցած։ Litocol ընկերությունը շուկայում հանդես է գալիս շինարարական պրոֆեսիոնալ լուծումներով։ Իտալական տեխնոլոգիաներով Հայաստանում արտադրվում են սալիկի սոսինձներ, ջրամեկուսացման նյութեր, սալիկի խնամքի միջոցներ, կարանյութեր եւ այլն։ Litocol-ից բացի ընկերությունը Homing Expo-ին ներկայանում է եւս երկու ապրանքանիշով։ Tintacol-ը նորույթ է մեր շուկայում, արտադրում ենք եվրոպական ստանդարտներին համապատասխան ներկեր, 100 000 գունային գամա ունեցող ներսի, դրսի համար նախատեսված Maverick ապրանքանիշով ներկայանում ենք SPC հատակներով կամ Maverick հատակներով, SPC-ն S Stone Plastic Composite նորույթ է ընդհանուր համաշխարհային շուկայի մակարդակով, դրանք հատակի հատուկ ծածկույթներ են, մեր ավանդական փայտե լամինատի փոխարեն, որոնք շատ երկարակյաց են, մինչև 25 տարի էքսպլուատացիայի ժամանակով, չեն վախենում ջրից եւ այլն։ Հայբեդը ներկայացնում է ներքնակներ, ներքնակ երեսներ, վերմակներ, բարձեր։ Ունենալով լայն տեսականի շուկայում դիրքավորված լինելով լավագույն որակ շահավետ գնով սկզբունքով կարողանում է բավարարել իր բոլոր հաճախորդների կարիքները։ Ընկերությունը ցուցահանդեսի օրերին առաջարկում է բացառիկ զեղչեր, որոնք գործելու են մինչև դեկտեմբերի 31-ը։ Նոր հավելած ենք ստացել, կարողանում ենք մարդու ողնաշարի ծանրաբեռնվածության բաշխումը հասկանանք, թե որտեղ ավելի ծանրաբեռնված, որտեղ ավելի ոչ քիչ ծանրաբեռնված ու կարողանում ենք ըստ դրան մեզ ուղղությունա տալիս այս հավելվածը, սենսորը կարողանանք ճիշտ մատրաս արտադրենք։ Կատոկով փորձել ենք մեր մատրասը, ուզում ենք ցույց տալ դրանը, որ մեր ցանկացած օրթոպեդիկ ներքնակ նույնիսկ 3.5-4 տոննանոց կատոկի ծանրությանը կարողանում է դիմանալ, այսինքն մենք որակին երաշխավորում ենք։ Իմիջիայլոց ունենք 5 տարվա երաշխիք։ Այդեք ընկերությունը շուկայում լինելով ավելի քան 10 տարի առաջարկում է բարձրակարգ փակող, կողպող լուծումներ՝ հյուրանոցների, բանկերի, առևտրային եւ բիզնես կենտրոնների, հիվանդանոցների, գրասենյակների եւ բնակարանների համար։ Այն հանդիսանում է ASA Abloy խմբին պատկանող մի շարք առաջատար արտադրողների միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Հայաստանում լավագույն հյուրանոցների հետ համագործակցում ենք, սերտ կապ ունենք, նաեւ ոչ հյուրանոցների համար, օրավարձով բնակարանների համար առաջարկում ենք սպաս լուծումներ, որոնք աշխատում են տով մատնահետքով, կոդով, բջային հավելվածով, հնարավորություն կա հեղավար կառավարել, այսինքն կոդ ուղարկել հյուրին, որպեսզի ամեն անգամ չմոտենան, բանալի չփոխանցեն, սեյֆեր ենք տրամադրում։ Խելացի տան հավելվածի միջոցով Zingo Smart Solution ընկերությունը սեփականատիրոջն առաջարկում է լիարժեք վերահսկում եւ կառավարում բնակարանի կամ սեփական տան բոլոր սարքավորումների նկատմամբ, ինչպես ձայնային հրահանգի, այնպես էլ սմարթֆոնի միջոցով։ Մեր մտցում ենք խելացի տան կառավարման համակարգեր, մեր համակարգերի միջոցով կարող եք կառավարեք տան ամբողջ էլեկտրիկան, լուսավորությունը, անվտանգության համակարգերը, մուլտիմեդիան, ջեռուցումը եւ հովացումը։
Բնականաբար այդ ամենը չէ կարելի անել ձայնի միջոցով, հեռախոսի միջոցով ու մեխանիկական ինչ-որ անջատիչների, վարթակների, խրոսների միջոցով։ Կարելի է կառավարել մակետի վրայի օրինակում ամբողջ տան լուսավորությունը, հովացումը եւ այլն։ Էկոստեպ ընկերությունը, լինելով մի շարք առաջատար արևային բրենդների պաշտոնական գործընկերը Հայաստանում, առաջարկում է արևային էներգիայի պրեմիում դասի ֆոտովոլտային կայաններ եւ այլ լուծումներ տան եւ բիզնեսի համար, ինչպես նաեւ էլեկտրոմոբիլների լիցքավորման կայաններ, այլընտրանքային էներգետիկային առնչվող այլ ծառայություններ, ինչպիսիք են լիցենզավորման, ֆինանսավորման, նախագծման աշխատանքները։ Այսօր մենք մեր տաղավարում առաջարկում ենք ձեռք բերել մեր արևային պրոդուկտները պետության հետ համագործակցելով, այսինքն այսօր ով որ մոտենա մեր տաղավար, տեղում մենք իրենց կապահովենք պետական սուբսիդարման բոլոր ծրագրերով։ Իհարկե կունենան նաև հատուկ ձեղչեր Էկոստեպի կողմից։ Հոմինգ Էքսպո ցուցահանդեսին բազալտե ամրանների եւ ամրանային ցանցերի իր տեսականիով է ներկայացել Արմբաս ընկերությունը։ Ընկերությունը նաեւ բետոնե օժանդակ նյութերի եւ սարքավորումների ներկրող է։ Հանդիսանում ենք բազալտե անդադ մարաթելի արտադրող, միակն ենք տարածաշրջանում եւ բազալտե անդադ մարաթելի հետ միասին դրա հիման վրա արտադրում ենք տարբեր կոմպոզիտային նյութեր, այդ թվում բազալտե պլաստ ամրաններ, կտրատած մարաթել, որը կիրառվում է բետոնի մեջ միկրոամրանավորման համար, ամրաններն էլ ընդհանուր որպես ալտերնատիվա կողպատի ամրաններին։ Հոմինգ Էքսպո 2024 նախադեպը ունեցող խոշոր ցուցահանդեսի հովանավորներն են Մասուր Ստուդիոն եւ Total Armenian։ Մերիդյան ցուցահանդեսային համալիրում կա առանձին անկյուն, որտեղ ցուցադրվում են արվեստի օբյեկտներ, անցկացվում են սպասքադրման մաստերկլասներ, ինչպես նաեւ մեծ խաղարկություն։ Ցուցահանդեսը բաց է հունիսի 7-ից մինչև 9-ը։